Առաքելություն Հայաստանն ու Համաշխարհային բանկը բիզնես ծրագիր առաջարկող 4 անձանց հանձնել են 2 միլիոն դրամ։ Կառույցները փորձում են բարելավել հաշմանդամություն ունեցող անձանց ու անապահով ընտանիքների կենսապայմանները։ Օրվա համայնքը Նորաշեն, այստեղ ցանկանում են նորոգել խմելու ջրի ներքին ցանցը, սակայն միջոցները չեն բավականացնում։ Ֆորտունամարզային եթերում լրատվության ժամը, դուք դիտում եք մոլորակի հերթական թողարկումը։ Բարև ձեզ։ Նախարտակարգ լուրի մասին Լոռի Նյուզ կայքի հրապարակած տվյալների համաձայն Ռուսաստանի Դաշնության Տուլա քաղաքում վթարված ավտոբուսի ուղևորներից մեկը Լոռու մարզից է։ Նախնական տվյալներով զոհվածների թվում է Հարթագյուղ համայնքի 54-ամյա բնակիչ Գառնիկ Հակոբյանը, ով արտագնային աշխատանքից վերադառնում էր որդու հետ։ Վերջինս այս պահին գտնվում է հիվանդանոցում, նրա առողջական վիճակի մասին տվյալներ չեն հաղորդվում։ Վթարի մյուս մանրամասներին կանդրադառնան այսօր լրատվականի մեր գործընկերները։ Այժմ մարզային լուրեր, Ֆրանսիայից վերադարձած պատվիրակության անդամները հանդիպել են Լոռու մարզպետի հետ և քննարկել ագրոտուրիզմի զարգացման ուղիները։ Ուտկետից բաղկացած զարգացման ծրագիրը մարզպետ Արթուր Ալբանդյանը արժանացրել է հավանության։ Վաչե Մատինյանի ռեպորտաժը։ Լոռու մարզի ագրոտուրիզմի ակտիվացման նպատակով հայ-ֆրանսիական համագործության շրջանակներում հոկտեմբերի 11-ից 18-ը մարզի պատվիրակությունը մեկնել է Ֆրանսիայի Պրովանս տարածաշրջան, ծանոթանալու ֆրանսիական ֆերմերային տնտեսությանը։ Պատվիրակության կազմում էին ներկայացուցիչներ մարզի համայնքներից և Ագրարային համալսարանի Երևանի ու Վանաձորի մասնաճյուղերից։ Մարզի ներկայացուցիչները այնտեղ ծանոթացել են տեղի ֆերմերային տնտեսությունների գյուղացիական տուրիզմի ենթատեքստում, ֆրանսիացի ֆերմերների աշխատանքներին, գործառույթներին և կառավարման ձևին։ Բավականին ճանաչողական էր և պետք է ասել, որ այն ինչ որ արվում էր, բավականին բարձր մակարդակի էր։ Առաջ է այդ ծերելա, մենք արդեն ամբողջական ծանոթացել ենք ագրոտուրիզմի, ասենք մի մասին, որը վերաբերվում է կոնկրետ հյուրատների և այլ և այլ, հիմա արդեն ագրոտուրիզմի արտադրության մասին ենք անդրադառնում։ Սա մի շղթայական տնտեսությունը, որ առանց իրար պատկերացնել չի լինի, ուղղակի կիսատ կլինի մեր կատարած աշխարհը։ Հիմա մենք ճիշտ ուղու վրա ենք գնում, եթե նույնիսկ այս պահի դրությամբ ժամանակային խնդիր ունենք, բայց մենք մեր ֆրանսիացի գործընկերների հետ շատ ճիշտ ճանապարհ ենք ագրոտուրիզմը լիարժեք զարգացնելու համար։ Պատվիրակության անդամները Լոռու մարզպետին ներկայացրին 7-օրյա ուսումնասիրությունների արդյունքներն ու տպավորությունները։ Արթուր Ալբանդյանի հետ աշխատանքները քննարկելուց հետո պատվիրակության անդամները առաջարկեցին ագրոտուրիզմի զարգացման ճանապարհը, մասնավորապես Հայաստանի ֆերմերների համար վերապատրաստման դասընթացների կազմակերպում, Վանաձորում վաճառակետերի ստեղծում ֆերմեր արտադրողների համար, արտադրանքի ընդհանուր պահպանման բազայի ստեղծում, պահպանման բազայից փաթեթավորման պրոցեսի հիմնում, սեփական փառատոնի կազմակերպում, ընդհանուր վեբկայքի ստեղծում, երկրորդական արտադրանքի վերամշակման տեխնոլոգիայի հիմնում, համապատասխան փաթեթավորում և առաջխաղացում շուկայում, նաև ցանցի ընդլայնում։ Մեզ համար մենք նշել ենք երկ կետերը, թե մենք ինչ ունենք անելու, շատ ճիշտ ընտրություն կա այս կետերի մեջ առաջացած, իդեպ ասեմ։ Հիմա եթե մենք այդ կետերով փորձում ենք առաջնորդվել, մեզ պետք է, եթե դուք ունեք այդ հնարավորությունը, դեռ մասնագիտական մի քանի կարծիքներ ձեզ պետք կա երևի ասեմ, փոքր սառնարանային տնտեսության և այլ համար, թե ինչ գումար դա քաշելա, իսկ պետք է մինչև տարեվերջ ձեր աշխատանքային խմբին ընդունեք որպես հանձնարարը, մինչև տարեվերջ մոտավորապես փոքր մինի նմանատիպ ինչ-որ մի բան մարզում ունենալու համար ինչ ֆինանսական միջոցներ անհրաժեշտ։ Փարտես կա մեր կողմից իրականացված, որը ենթադրում է բավականին բազմաֆունկցիոնալ առումով, բազմասպեկտրալ այսպիսի գործառույթներ, այդվում դա մենք պետք է մտածենք բարձր կուլտուրայի վերաբերյալ, թե վաճառքի, թե ապրանքի մատուցման այդ ձևը պետք է բավականին բարձր ճաշակի և բարձր մշակույթի հասցնել։ Լոռու մարզպետը նշեց, որ Հանրապետության նախագահի հետ հանդիպման ժամանակ ներկայացվել են մարզի տնտեսության զարգացման համար նոր ճանապարհներ։ Զարգացման շեշտը դրված էր զբոսաշրջության վրա, քանզի վերջին տարիներին մարզը գրանցել է մեծ առաջընթաց զբոսաշրջության ոլորտում։ Հայաստանի նախագահ Սերժ Սարգսյանի առաջարկությամբ շուտով կգործի Լոռու զարգացման հիմնադրամը, նախնական տվյալներով այն կունենա 10 միլիոն ամերիկյան դոլար։ Ցանկացած լուրջ ծրագիր կֆինանսավորվեն հիմնադրամի կողմից։ Ինչ մենք ձեզ հետ խոսեցինք, տուրիզմի զարգացման ոլորտում և նաևս փոքր արտադրություններ ստեղծենք, սա Լոռու զարգացման հիմնադրամով մենք արդեն ի վիճակի կլինենք նաև ֆինանսական խնդրի լուծելու։
Լոռու մարզպետարանի զբոսաշրջության և ծրագրերի բաժնի պետը նշեց, որ ագրոտուրիզմը ընդլայնական զբոսաշրջության ձև է, իսկ Տիրախը հանդիսանում են զբոսաշրջիկները։ Վերջիններս պատմամշակութային վայրեր այցելելուց և գիշերելուց զատ նաև սա։ Քանի որ մարդկանց մոտ հիշողության մեջ միշտ մնում է համի զգացողությունը և ամենավերջում է դա դադարում, մեր նպատակն այն է, որ մեր լավ բնամթերքը նաև տուրիստները համտեսեն և կարողանան գնել այստեղից։ Մասնագետները ակնկալում են, որ ծրագիրը կխթանի տեղական արտադրանքների սպառումը, որի համար կլինեն համապատասխան հնարավորություններ ֆերմերների, տեղի սպառողների և զբոսաշրջիկների համար։ Վաչե Մատինյան, Մհեր Թադևոսյան, Մոլոր։ Շարունակում ենք թողարկումը։ Վանաձորի քաղաքապետարանում տեղի ունեցել ամենշաբաթյա խորհրդակցություն, որի ընթացքում քննարկվել են համայնքապետարանի ենթակայության կառույցների ջերուցմանը, նախադպրոցական հաստատությունների սակագների բարձրացմանը և առաջիկա շաբաթօրյակին վերաբերող հարցեր։ Այս և այլ թեմաների վերաբերյալ առաջարկվող տեսանյութում։ Էլեկտրոէներգիա թե գազ, որն է ավելի մատչելի ու նպատակահարմար համայնքապատկան կառույցների ջեռուցումը կազմակերպելու համար։ Վանաձորի քաղաքապետարանի հերթական խորհրդակցության գլխավոր թեմաներից մեկը սա էր։ Համայնքի ղեկավարը նախ բաժինների պետերին հարցրեց, ինչպես են պատրաստվում դիմավորել ձմեռը, ապա քննարկվեց գազ, փայտ, էլեկտրոէներգիա հարաբերակցությունը սակագների ֆոնին, հետո էլ խնայողության հնարավորությունը։ Հատկացված միջոցները բավարարում են միայն մինիմալ պայմաններ ստեղծելու համար, նշեցին բաժինների ղեկավարները։ Խորհրդակցության ընթացքում ընդգծվեց ատլետիկայի մարզադպրոցի ջեռուցման դժվարությունը։ Հետո փոխքաղաքապետ Նորիկ Սարտարյանին հանձնարարվեց ուսումնասիրել կառույցների ջեռուցման համար անհրաժեշտ սարքերը և զեկուցել քաղաքապետին։ Հանձնարարական եղավ նաև զեկուցել նախադպրոցական ուսումնական հաստատությունների գների վերանայման մասին։ Այժմ առողջապահության նախարարության կողմից քաղաքի նախադպրոցական հաստատություններում իրականացվում են ստուգումներ։ Սամվել Դարփինյանը դժգոհություն հայտնեց անհրաժեշտ դուկանքների և կառավարության կողմից ոչ մի աջակցություն չստանալու կապակցությամբ։ Ուստի քաղաքի բյուջեի բեռը թեթևացնելու նպատակով գների աճը անխուսափելի է, նշեց քաղաքապետը։ Ամբողջ բյուջե և 2 միլիարդ 150 միլիոն դրամի կարգի գումար է։ Եվ եթե Երևանյան հասարակական մանկապարտեզների գների նայեն, ուրեմն 80-ից մինչև 150,000 դրամ գումարներ են դա։ Ես սա կոնկրետ տվյալներ եմ ասում, եթե վերցնում ենք միջի 100,000 դրամը, ուրեմն ուղիղ 2.5 միլիարդ դրամ մենակ մանկապարտեզների վրա դիտված։ Խորհրդակցության մյուս հարցերը վերաբերում էին քաղաքի աղբահանության, սանիտարական մաքրման և թափառող կենդանիների վնասազերծման աշխատանքներին, եկամուտի հավաքագրման գործընթացին, ջրամատակարարման խնդիրներին և այլն։ Ամեն անգամ ասում աղբարտերների կողքերը մաքրի, ես ասում եմ, ես լսում։ Բարձրացվեց Տիգրան Մեծ փողոցի վաճառակետերի դիմաց կուտակվող աղբի և չութուլյատրված վայրերում աղբ թափելու դիմաց մեծ տուգանքներ սահմանելու մասին։ Վանաձորի քաղաքապետարանը կհոգա նաև այս գործընթացի իրականացման համար։ Շուտով կնշանակվեն տեսուչները, ովքեր էլ կվերահսկեն մաքրության պահպանությունը և կտուգանեն օրինախախտներին։ Ոստիկանական խստությամբ երկու տեսուչ ընդունվում է, որպեսզի ապերգրի այդ մարդկանց, հենց իրա գրած ախտերի հիման վրա է 20-25% չափով մենք կվարձատրենք։ Ինքն էլ թող շահագրեր գրվածը, մի լավասությունն էլ տալիս ենք, որ եմ նկարի, այդ էլ նկարչական ապարատ կարնենք նկարի իրանը։ Ինչ վերաբերում է հոկտեմբերի 31-ին նախատեսված շաբաթօրյակին, տերևաթափի ավարտով պայմանավորված մաքրման աշխատանքները տեղափոխվել են նոյեմբերի 7-ին, ժամը 10-ից 14-ը։ Համայնքի ղեկավարը հանձնարարեց քաղաքապետարանի աշխատակիցներին ապահովել համապատասխան գործիքներով, իսկ շաբաթօրյակի մյուս մասնակիցները պետք է ներկայանան իրենց գործիքներով։ Համայնքի ղեկավարը շաբաթօրյակի շրջանակներում հանձնարարեց կազմել հուշարձանների ու այգիների մաքրման գրաֆիկ։ Աշխատանքային համապատասխան համազգեստում։ Անցած ամսվա ընթացքում եկամուտների հավաքագրումը ամսական պլանից հետ է մնացել 8.800.000 դրամով։ Տուրքերի հավաքագրման գործում ևս աճ չի գրանցվել։ Համատիրությունների և բնակարանային տնտեսության աշխատակիցները եղանակային անբարենպաստ պայմաններից ելնելով փոքրինչ պասիվ են եղել, իսկ Գլազյան, Մանուշյան և Չուխաջյան փողոցների փոսային օրոքումները սպասում են մրցույթի անցկացմանն ու պայմանագրերի կնքմանը։ Խորհրդակցության ընթացքում խոսվեց նաև Վանաձորի զոհվածների պանթյոնի գողությունների մասին համացանցային քննարկումների վերաբերյալ։ Համայնքի ղեկավարը հանձնարարեց հետևողական քննություն անցկացնել այս հարցի շուրջ ևս։ Մինչ խորհրդակցության ավարտը զեկուցեցին նաև մյուս բաժինների ղեկավարները։ Հերմինե Յավրիան, Արեն Ավաքյան, Մոլորակ։
Առաքելություն Հայաստանն ու Համաշխարհային բանկը այսօր բիզնես ծրագիր առաջարկող 4 անձանց հանձնել են 2 միլիոն դրամ։ Այս կերպ նշված կառույցները փորձում են բարելավել հաշմանդամություն ունեցող անձանց եւ անապահով ընտանիքների կենսապայմանները։ Թեմային առավել հանգամանալի ծանոթացել է իմ գործընկերը։ Առաքելություն Հայաստան բարեգործական կազմակերպության եւ Համաշխարհային բանկի կողմից կազմակերպված Հայաստանի աղքատ եւ կարիքավոր անձանց կենսամիջոցների բարելավման ծրագրի շրջանակներում անապահով եւ հաշմանդամություն ունեցող անձանց համար իրականացվել են դասընթացներ։ Ծրագրին մասնակցում էին Լոռու մարզի 180 շահառու։ Առաջին փուլը իրականացվել է Առաքելություն Հայաստան բարեգործական կազմակերպության եւ դպրատուն ուսումնական հաստատության կողմից։ 134 անձիկ մասնակցել են հաշվապահական ծրագրերի ուսուցմանը, ինչպես նաեւ 46 շահառուներ մասնակցել են հարարություն, մշակագործություն եւ սեղանի հարդարում մասնագիտական դասընթացներին։ Ուսուցման նպատակը մասնագիտական գիտելիքներ ստանալն էր, որպեսզի այդ խավը նույնպես ներկայումս հնարավորություն ունենա աշխատանք գտնի հայաստանյան շուկայում եւ ինչու՞ չէ նաեւ դրսում։ Դա մեզ տվեց բավականին այն հնարավորություններ, հետագայում կարողանանք մեր ընդեռնած հնարավորությունները, գիտելիքները փոխանցենք նաեւ մյուսներին եւ ցանկացած ծննդյան, կնունքի կամ հարսանիքի ժամանակ կարողանանք մեր սովորածը իցույց դնենք մարդկանց հասարակությանը։ Այստեղ առաջինը աշխատանք ունենալու հնարավորություն, կրթություն, Առաքելություն Հայաստան բարեգործական հասարակական կազմակերպությանը շնորհիվ որի եւ շնորհիվ դպրատան մենք արդեն ունենք եւս մի հնարավորություն, եւս մի տեղ աշխատանքով ապահովելու համար։ 14 մասնակիցները մասնակցել են բիզնես կառավարման դասընթացներին, նրանցից 4-ը ստացան 2 միլիոն դրամի դրամաշնոր իրենց բիզնես ծրագրերը իրագործելու համար։ Դասընթացների վերջում մասնակիցներին հանձնվեցին վկայականներ, նաև փոքր բիզնեսի դրամաշնորային պայմանագրեր կնքվեցին։ Ինքը իրանք իրենց բիզնեսը ներկայացրել են բիզնեսը, թե այսինքն այդ գումարը, թե իրանք ունենա, ինչ որտեղ կարող են օգտագործել եւ հետագայում իրենց աշխատատեղը ունենալ։ Պայմանագիրը կնքվեց, կֆինանսավորեն իրանք իրենց ծրագիրը իրականացնեն։ Կազմակերպության կողմից Ճապոնիայի սոցիալական զարգացման հիմնադրամի ֆինանսավորմամբ Համաշխարհային բանկի եւ Հայաստանի կառավարության աջակցությամբ իրականացող դրամաշնորային ծրագիրը մեկնարկել է 2013 թվականից։ Ծրագրի նպատակն է Լոռիում, Կոտայքում, Արարատում, Գեղարքունիքում, Շիրակում եւ Երևանում հաշմանդամություն ունեցող եւ անապահով 4000 անձանց ընձեռնել կենսապայմաններ եւ զբաղվածության հնարավորություն։ Վաչե Մատինյան, Արեն Ավակյան, Մոլորակ։ Հերթական համայնքը, որտեղ խնդիրները քիչ են, օրվա համայնքում նորաշենում ցանկանում են խմելու ջրի ներքին ցանցը նորոգել, սակայն միջոցները չեն բավականացնում։ Համայնքապետի հետ զրուցել է Անի Հարությունյանը։ Լոռու մարզի Նորաշեն համայնքի ղեկավարի խոսքից պարզ դարձավ, որ գյուղում խնդիրներն այնքան էլ շատ չեն, իսկ արկահարցերը իրենց լուծումը ստանում են ըստ առաջնահերթության։ Նորաշենում 1640 բնակիչ եւ 385 տնտեսություն կա։ Հեռախոսազրույցից պարզ դարձավ, որ դպրոցի շենքն ունի նորոգման կարիք, ներքին հարդարման կարիք ունի նաեւ մշակույթի տան շենքը։ Խմելու ջրի սակավության հետ կապված խնդիր չկա, սակայն մտահոգիչ է ներքին ցանցի վիճակը, իսկ ոռոգման ցանց առհասարակ չկա։ Գյուղացիները հույսները դնում են եղանակի հաճության վրա։ Աշխատատեղերի բացակայության խնդիրն օրակարգային է։ Ինչ վերաբերում է եղանակային փոփոխությանը, ապա համայնքապետը նշեց, որ գյուղում պատրաստ են դիմավորել ձմեռը։ Շատ խնդիրներ չունեմ, ճիշտ ասած, այդ կոնստրուկտորն վերանորոգումն է, ջրագծի ներքին ցանցը, որ վերանորոգվի լավ կլինի։ Նախագծան ունեմ, աշխատում եմ, շատ լավ է։ Դրոցում նորոգման խնդիրներ կա, պատուհանները մի քանի հատ փոխել ենք գյուղացիների օգնությամբ, որ ասեմ շատ մեր լուրջ խնդիրներ ունենք, չէ, ուրիշ համայնքների նման ես մեծ խնդիրներ չունեմ, իմ խնդիրներն ասեցի, դրանք էլ դեր խնդիրները այս թողակրուցվել են ընթացքում։ Անի Հարությունյան, Մոլորակ։ Այսքանն էինք նախատեսել այս թողարկման համար, կարճատև դադարից հետո ծանոթացեք նաև սպասվող եղանակային կանխատեսումներին իմ գործընկեր Անի Մարուկյանի մեկնաբանմամբ։ Իսկ ես ձեզ այսքանով հրաժեշտ եմ տալիս, ցտեսություն և ամենայն բարիք։
Շուրջ 10 տարի առաջ 68 ուսանողի համար իր դռները բացեց Հայաստանի ազգային ագրարային համալսարանի Վանաձորի մասնաճյուղը։ Այժմ բարձրագույն մասնագիտական կրթություն է ստանում 500 ուսանող։ Տնօրինության մշտական ուշադրության կենտրոնում են ուսումնական բազայի հզորացումն ու կրթության որակի բարելավումը։ Բարեկարգվում է ուսումնական մասնաշենքը։ Մասնաճյուղում գործում են անասնաբուժասանիտարական փորձաքննության, սննդի անվտանգության, գեոդեզիայի, գյուղմեքենաների և սարքավորումների, ավտոմոբիլների և տրակտորների, մեքենաների մասերի, ֆիզիկայի և էլեկտրոտեխնիկայի, հողային հետազոտությունների և այլ լաբորատորիաներ ու կաբինետներ։ Ժամանակակից տեխնիկական միջոցներով հագեցած կոնֆերանս դահլիճը հնարավորություն է տալիս լիարժեք խորհրդատվություն անցկացնելու համար։ Ագրոտուրիզմի զարգացման բնագավառում մասնավորապես տուրօպերատորների և շահագրգիռ ֆերմերների վերապատրաստման գործընթացում Հայաստանի ազգային ագրարային համալսարանի Վանաձորի մասնաճյուղը սրտորեն համագործակցում է Լոռու մարզպետարանի և Ֆրանսիայի ՊԱԿ-ի մարզային խորհրդի հետ։ Eva Dent ստոմատոլոգիական կլինիկա։ Բարձրակարգ սպասարկում։ Իդեալական հիգենիկ պայմաններ։ Փորձառու, բարձր որակավորում ունեցող բժշկական անձնակազմ։ Գործում է ծառայությունների լիարժեք փաթեթ։ Իմպլանտների տեղադրում, կերամիկական և մետաղական բրեկետների տեղադրում, պրոթեզավորում, ատամների կոսմետիկ բուժում, սպիտակեցում, փայլեցում։ Ուշադրություն, փոքրիկ այցելուների համար ունենք հետաքրքիր մանկական բուժսենյակ, որը կհեշտացնի ձեր երեխայի այցն ատամնաբուժարան։ Eva Dent, ձեր գեղեցիկ ժպիտը, մեր այցեքարտն է։ Լյուքս և տեխնոլայն խանութները միավորվելով առաջարկում են առավել շահավետ պայմաններ։ Բումակթիա, գնելով համակարգիչն ընդամենը 190 000 դրամով կստանաք համակարգչային աքսեսուարներ, սեղան, Wi-Fi, ռոտեր, պլանշետ կամ հեռախոս, շտապեք։ Եվս մեկ աննախադեպ առաջարկ, մինչև հոկտեմբերի 31-ը բջջային հեռախոսները և շատ այլ առաջարկող տեսականին կարող եք գնել ինքնարժեքով, իսկ ապարիկն առավել հարմարավետ պայմաններով։ Լյուքս և տեխնոլայն, ասցեն, բոլորիս է ծանոթ, քաղաք Վանաձոր, Տիգրան Մեծի 28։ Լյուքս մասնագիտացված խնուցրա, խնայեք ձեր ժամանակը։ Բարև ձեզ, եղանակի տեսության աջակիցներն են Հայաստանի ազգային ագրարային համալսարանի Վանաձորի մասնաճյուղը, Eva Dent ստոմատոլոգիական կլինիկան, ինչպես նաև տեխնոլայն և լյուքս էլեկտրոտեխնիկայի խանութ սրահների ցանցը։ Այժմ եղանակի մասին. Լոռու մարզում նոյեմբերի 4-ին 8-ի միջին ջերմաստիճանը սպասվում է մինչև 14 աստիճան տաքություն։ Այժմ ջերմաստիճանն ըստ քաղաքների. Դաշիրում գիշերը սպասվում է 1 աստիճան ցուրտ, ցերեկը կբարձրանա մինչև 13 աստիճան տաքություն։ Ալավերդիում գիշերը 3, ցերեկը կանխատեսվում է մինչև 16 աստիճան տաքություն։ Սպիտակում 3 աստիճան ցրտից մինչև 13 աստիճան տաքություն, Ստեփանավանում գիշերը 2, ցերեկը մինչև 14, Վանաձորում գիշերային ժամերին սպասվում է 3, ցերեկը մինչև 17 և մայրաքաղաքում գիշերը 0, ցերեկը մինչև 13 աստիճան տաքություն։ Հանրապետությունում նոյեմբերի 4-ից 8-ին սպասվում է առանց տեղումների եղանակ։ Կամին հյուսիսարևելյան 2-ից 5 մետր վարկյան անարագությամբ։ 8-ի ջերմաստիճանը 4-ից 6-ին կբարձրանա 2-ից 4 աստիճան, 7-ից 3-ը նույնքան կնվազի, իսկ ահա 8-ի գիշերը կբարձրանա 1-ից 2 աստիճանով։ Հայաստանի Հանրապետության տարածքային կառավարման և արտակարգ իրավիճակների նախարարությունը տեղեկացնում է, որ նոյեմբերի 3-ի ժամը 9-ի դրությամբ Հայաստանի Հանրապետությունում ավտոճանապարհները հիմնականում անցանելի են։ Վրաստանի դեպարտամենտից ստացված տեղեկատվության համաձայն ժամը 5:30-ից մինչև 20:30-ը Ստեփանցմինդա-Լարս ավտոճանապարհը բաց է Մարտհատար, իսկ 20:30-ից մինչև 24:00-ը Բեռնատար ավտոմեքենաների համար։ Եղանակի մասին այսօր այսքանը, ամենայն բարիք, ցտեսություն։